Բարև ձեզ, եթերում պարլամենտն է, այսօր ազգային ժողովի պատգամավորների ուշադրության կենտրոնում է հայտնվել մեկ տասնյակից ավելի օրինագծեր։ Առաջարկում եմ հետևել, թե ինչ է կատարվում նիստերի դահլիճում։ Հարգելի գործընկերներ, քվեարկության ենք դնում քննարկված նախագծերը։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Վահրամ Բաղդասարյանի, Ռուստամ Մահմուդյանի, Արմեն Աշոտյանի և Հայաստանի Հանրապետության կուսակցություն, Ծառուկյան, ԵԼՔ և Հայ Հեղափոխական Դաշնակցություն խմբակցությունների կողմից համատեղ ներկայացված ահաբեկչական խմբավորումների կողմից իրենց վերահսկողության ներքո գտնվող Իրաքի Հանրապետության տարածքներում Եզդի ժողովրդի նկատմամբ 2014 թվականին իրականացված ցեղասպանության դատապարտման մասին ազգային ժողովի հայտարարության նախագիծը ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 90 դեմ չկա, ձեռնպա 1, որոշումը ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ջրային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծի փաթեթը առաջին ընթերցումը ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Վարման կարգով խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այս նախագծի հետ կապված Ծառուկյան 15 խմբակցությունը արել է առաջարկություն, որը չի ընդունվել հեղինակների կողմից։ Առաջարկությունը հետևյալում էր, որ համայնքները, որոշակի համայնքներին հնարավորություն տան չմասնակցելու մակման կայանների ստեղծման գործում, որովհետև իրենց մասնակցությունը նաև լրացուցիչ բյուջետային բեռ է համայնքի վրա, այդ իսկ պատճառով Ծառուկյան 15 խմբակցությունը ձեռնպա է քվեարկելու այս նախագծին։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ 64 կողմ, 1 ձայն, Տիկինովանյան 65 դեմ 1, ձեռնպա 25, որոշումը ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված ավտոմոբիլային տրանսպորտի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին և վարչական իրավախ հաղթումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցումը ընդունելու մասին հարցը։ Վարման կարգով Նարա Զորաբյան։ 3 քննարկումների ժամանակ եւս մենք մեր մտահոգությունը հայտնեցինք այս նախագծի վերաբերյալ, ինքը բավականին իրապես ռիսկային է, հատկապես հաշվի առնելով, որ մեկ օպերատորին հանձնելու դեպքում հնարավոր է տրանսպորտային գնի թանկացում։ Այս փուլում մենք կքվեարկենք ձեռնպահ ներկայացնելով մեր առաջարկները, եթե ոչ, ապա մենք ուրեմն ընդհանրապես այս գաղափարին կլինենք դեմ։ Քվեարկություն։ Կոմ 58, Տիկինովանյանը 59, դեմ 7, ձեռնպա 27, որոշումը ընդունվել է։ Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության կոմից ներկայացված էներգետիկայի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջի ընթերցումը ընդունելու մասին հարցը։ Հարցի հիմնական սեկուցող էներգետիկ ենթակառույցների և բնական պաշարների նախարարի տեղակալ Հայկ Հարությունյան, դրեմ պարոն Հարությունյան։ ՀՀ կառավարության հնգամիած ծրագրով նախատեսված նորագույն և բարձր տեխնոլոգիաների ներդրման համար օրենսդրական խթաններ ձևավորելու էներգետիկայի բնագավառի զարգացման ուղղված քաղաքականությունն ապահովելու նպատակով վերահսկյալ օրենքների նախագծերով առաջարկող փոփոխությունները և լրացումները ուղղված են էլեկտրոէներգետիկական շուկայի ազատականացմանը, ՀՀ կառավարության կողմից լիազորված մարմնի և հանրային ծառայությունների կարգավոր հանձնաժողովի իրավասությունների հստակեցմանը և միջպետական RF3 զարգացմանը և սպառողների շահերի պաշտպանությանը։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Հարգելի գործընկերներ, պարոն Հարությունյան դիմելու համար հարցերով խնդրում եմ հերթագրվել։ Հերթագրվել են 4 պատգամավորներ, խնդրեմ պարոն Մելքումյան, Միկան Մելքումյան։ Շնորհակալություն, հարգելի ազգային ժողովի նախագահ, պարոն Հարությունյան, ես հետևյալ հարցն ինձ հետարկում, ռիսկերը, այսինքն, տեսեք,
ասենք փոքր հեկերի հետ կապված կամ ընդհանրապես սակագների ձևավորման հետ կապված, երբ որ մենք տանում ենք շուկաների ազատականացում, ես ուղղակի օրինակը հեկերի մասով եմ բերելու, ընդունենք կնքված է 15 տարով պայմանագիր, լրացավ 15 տարին, մարդիկ իրենց շահույթները ստացան, կամ վարկերը փակեցին եւ այլն։ Հիմա սակագնային քաղաքականությունը նոր պայմանագրեր կնքելու համար այդպիսի որոշակի երաշխիքներ կա, թե լրիվ արդեն ազատ շուկայական հարաբերությունների վրա է լինելու, որտեղ մոնոպսոն շուկա է, մի գնորդ կա այդտեղ։ Ես հասկանում եմ, որ դուք ասում եք դրսի շուկաներում գնանք, փնտրենք շուկաներ, պայմանագրեր կնքենք, բայց ներքին շուկայի համար սակագնային ռիսկերը կարգավորելու առումով որոշակի մոտեցումներ կա, թե չկա, որովհետև նույնը ես կարող եմ ասել նաև մյուս արտադրող կայանների համար, թե ուղղակի բաց երկխոսություն ալնելու Հայաստան էլեկտրական ցանցեր արտադրող կայաններ։ Այս կուզենա այս ռիսկերի մասին դուք մի փոքր ապագայի մասին պատկեր, որովհետև ներդրումները գալու է դրանից հետո, այսքանն է։ Ուզում եմ հստակ նշել, որ արտադրող կայաններին տրված գնման երաշխիքները չեն վերանայվում։ Վարդան Բոստանջան, պարոն Բոստանջան, խնդրեմ։ Շնորհակալություն, մեծ արգով պարոն նախագահ։ Պարոն Արությունյան, էներգիա հասկացավ, որ փոփոխությունները ուղղված են էներգետիկ շուկայի ազատականացմանը, այդտեղ դրական բազմաթիվ բաներ դուք նշեցիք, այդուհանդերձ ես ուզում եմ հիշեցնել մեր պատգամավորներին, որ էներգետիկ ոլորտը այդուհանդերձ գործունեության ոլորտներից էականորեն տարբերվում է արտադրողներ, տեղափոխողներ, բաշխողներ եւ ֆինանսական հոսքերի կտրվածքով միշտ այդտեղ մութ հարաբերություններ են եղել, որը կարծեք թե միջև այսօր էլ շարունակում է։ Այս փոփոխությունները ինչ հստակություն կմտցնեն այդ կտրվածքով, հետո ներդրումային քաղաքականությունը ինչ տեսք ստանա, ինչպես նաեւ այն սա ազդելու է այդուհանդերձ, քանի որ հասարակությանը սպառողին հետաքրքրում է մի բան, սակագնային փոփոխություն, քաղաքականությունը ինչպիսին է լինելու, մենք սակագների իջեցում կակնկալենք, թե ընդհանրապես դրա մասին խոսք չկա։ Շուկայի գնում ենք աստիճանական ազատականացման, մենք հասկանում ենք, որ մեր էլեկտրաէներգետիկ շուկան ունի որոշակի յուրահատկություն, հիմնականում այդ յուրահատկությունը կախված է արտադրության հզորությունների, գների շատ կտրուկ տարբերությունների հետ։ Միգուցե ես լավ բարձ օգտագործեցի մութ հարաբերությունների կտրվածքով, դուք տեսեք սակագնային քաղաքականության հիմնական այդպես գործոնը դուք դնում եք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի վրա, այդուհանդերձ հասկանալի է, որ ընդհանրապես բնական մենաշնորհի ոլորտի սուբյեկտների կողմից իրենք են առաջարկում ընդհանրապես այդ սակագնային քաղաքականությունը, ըստ էության դուրս է գալիս, որ հանրային ծառայությունների ոլորտը այլ բան չի անում, քան հաստատում է այն, ինչ որ ներկայացրել են սուբյեկտները, բայց քանի որ ես ասացի էներգետիկ ոլորտում արտադրող, տեղափոխող եւ ասեք բաշխող, այս բոլորը իրենց գերատեսչական շահերը ունեն, խոշոր առումով սա էական բացական նշանակություն, ազդեցություն է ունենում ընդհանրապես ինտեգրալ սակագնի հաշվարկման վրա, ես դա իմ կարծիքով։ Բոլոր ընկերությունները ներկայացնում են ամեն տարի իրենց ներդրումային ծրագրերը, որով հաշվարկում է իրենց սակագները։ Ներդրումային ծրագրերի շատ բաներ ընդունվում են, շատ բաներ չեն ընդունվում։ Առաջարկվող օրենքի նախագիծը նոր քայլ է էներգետիկ քաղաքականության ոլորտում եւ ոչ միայն էներգետիկ քաղաքականության, որտեղ էներգետիկան տնտեսության ողնաշարն է, բոլորը գիտեն, եւ այն բոլոր տնտեսագիտական պնդումները, որ մոնոպսոն շուկա, մեկ գնորդի շուկան համարյա բնական մենաշնորի նման մի բան է, այստեղ հետարքի տրանսֆորմացիա է տեղի ունենում, որտեղ մենք օրենքում ես նայեցի, նաեւ մանրածախ եւ մեծածախ շուկա հասկացություններ ունենք, սա նշանակում է, որ շուկան կարգավորվողից բացի լինելու է չկարգավորվող մասամբ, մասամբ չկար, ասինքն տնտեսագիտական դասական կանոններին համատեղվում է, հիբրիդային մի կոնստրուկցիա ենք մենք ստանում, որը ես ողջունում եմ, որովհետև ասինքն որտեղ որ կա ավելի քիչ կարգավորում, այնտեղ ազատությունները ավելի շատ են եւ ներդրումները ավելի շատ կարող ենք ներգրավել, սա ողջունելի եմ համարում, եւ իհարկե ամեն ինչ պետք է միտված լինի, որպեսզի ազատ շուկայական հարաբերություններ կայանա, որ ասենք լիցենզիա տալու համար չմտածենք, թե ինչ-որ պետքա ծանոթ մանգալ, վերևում ասեն, լիցենզիան կտամ, թե չեն տա, այդ դիմելենք, պետք է ինչ-որտեղ որոշում կայացվի, ձեզ կասեն, ռեսուրսը սահմանափակ է, կարող եք, թե չեք կարող, այ այդ
փոքր հեքի կառուցման համար այնտեղ տեղ հատ չկա, պետք է մեծ խնդիրներով անցնես։ Եթե այս բաները մենք կարողանում ենք ինչ որ առումով զերբազատ ենք դուրս գանք, սա նշանակում է ազատականացում։ Հիմա ես մի բան եմ ուզում ասեմ, խորհրդային տարիներին մենք արտադրել ենք 18 միլիարդ կիլովատժամ էլեկտրաէներգիա, 18 միլիարդ, այսօր մենք 7 միլիարդ ենք արտադրում։ Այն ժամանակ էլեկտրաէներգիայի ամենամեծ սպառողը եղել է արդյունաբերությունը, ոչ թե բնակչությունը, եղել է արդյունաբերությունը։ Հիմա հիմնվել միայն այն բանի վրա, որ մենք կարող ենք այնքան արտահանման շուկաներ ունենալ, որտեղ մեր այս էներգետիկ ծավալների, ուրեմն տրենդը, վեկտորը պետք է համադրվի մեր տնտեսության ծավալների հետ։ Եթե այս Հայաստանի տնտեսության ծավալները այնքան չի, որ տեղական սպառումը լիմիտավորված է, սակագին էլ, այսինքն հիմնական պլյուսը գալու է, աճը գալու է արտահանման հաշվին։ Մենք կարող ենք արտաքին շուկաներ գտնել, ելնելով այն հանգամանքից, օրինակ, որ մեր կողքի պետություններում ավելի էժան էլեկտրաէներգիա չեն արտադրելու, քան Հայաստանի Հանրապետությունում է։ Այսինքն այս մարքեթինգը մենք ունենք, որ ասենք կողքի պետություններում, այսինքն դու չես կարա, չէ՞, անվերջ ասենք փոխանցես։ Օրինակ, դեպի Վրաստանը ունի էներգետիկ կարիքներ, այնտեղ հիդրոէներգետիկան է, Իրանը պարզ չի թե ինչ է, Իրանը կուզեն է էլեկտրաէներգիա, Թուրքիան խոշոր ծավալով ատոմակայաններ է կառուցում այսօր, այսինքն այս ամբողջը ունենալով հանդերձ, կարող է հանկարծ նենց լինի, պարոն Արուսյան, որ մենք ներդրումներ անենք էներգետիկ արտադրող կայանների մեջ և իրացման պրոբլեմ մեկ էլ ունենանք, մեկ էլ հանկարծ պարզի, որ մենք հետո ասենք այդ քո ռիսկն է, այսինքն արտադրող կայան, դու ես դրել, այդ քո ռիսկն է, գնա այդ կտնեիր, էլեկտրաէներգիան իրացնեիր, սենց ռիսկեր, իհարկե ազատական ազատ շուկաները դրանք ռիսկեր են պարունակում, բայց էլի եմ կրկնում, ամեն մարդ իր ռիսկի տերն է, պետությունը պետք է կարողանա ուղղորդի այս առումով, ես կարծում եմ, որ ստեղ մենք ռիսկերը պետք է տեսնենք, այն որ մեր գործընկերները ասում են, որ հիդրոէներգետիկայի կշիռը շատ կարող է բարձրանա, ինչքան գիտեմ մենք տեղ չունենք էլ, եթե չեմ սխալվում, եթե ես մենակ փոքր հեկերի մասով ասեմ, միլիարդ 200 միլիոն կիլովատժամ պետք է լինի սահմանը հեկերի, եսօր կարող է 900 միլիոն, այս չգիտեմ, մի միլիարդի հասել ենք թե չէ, 190-ի կարգի կարող է փոքր հեկ ունենք, 224-ը կարծեմ սահմանա լինելու, ես չգիտեմ, այսինքն մենք այդ բալանսի միտումները պետք է տեսնենք, այդքան ջրային ռեսուրսներ Հայաստանում էլ չկան, արևային էներգետիկան դուք ասեցիք ոնց է լինելու, հիմա մեր հետո նաև ասում ենք, որ էներգետիկ կարողությունները շատ ավելի շատ են, քան թե մենք արտադրում ենք, բայց իրացման հնարավորությունները ինչպիսին են մեր կողքի պետությունները, ես կուզենայի, որ դուք ասեիք, եւ իհարկե, որպես ես վերջացնում, սակագները արդեն իջնեն դրա արդյունքում, երբ որ մոնոպոլ հեծը դուրս է գալի այդ ֆունկցիայի, մի ֆունկցիան մատակարարի այլ փոխադրողի է կատարում, սակագնի ինչ հավանական իջեցման ենք մենք գնում, հաշվի առնելով նաև դրամի փոխարժեքի հնարավոր տատանումները մոտ ապագայում։ 2017 թվականի հիմնական սպառման ավելացումը եղել է արդյունաբերությունում և ոչ թե բնակչությունում։ Հարևան շուկաներում մենք վստահ ենք, որ մենք ունենք վաճառքի շուկա, հաշվի առնելով այն կանխատեսումները, այն արտադրական հզորությունների մուտքը, որ մենք տեսնում ենք իրենց շուկաներում և մեզ մոտ, միաժամանակ մենք գիտակցում ենք, որ դա անսահմանափակ չէ, հետևաբար նաև այս օրենքի կարգավորումներով մենք որոշակի լիազորություններ ենք վերապահում կառավարությանը, որպեսզի ինքը կարգավորի համակարգ մուտք գործող հզորությունների քանակը, հաշվի առնելով նաև շուկայի կանխատեսումները, ոչ միայն մեր, այլ նաև հարևան երկրների, որպեսզի ձեր բարձրացրած խնդիրը մենք հետագայում չունենանք։ Եվ այո, մենք շուկա ունենք, որը հիմնականում նաև կախված է սեզոնայնությունից և արտադրական կառուցվածքից։ Քննարկված օրենքի նախագիծը իսկապես նոր քայլ է լինելու Հայաստանի էներգետիկ քաղաքականության ոլորտում, որովհետև մոնոպսոն մենաշնորային շուկայի ապամենաշնորացման ուրեմն հնարավորությունները ստեղծում, շատ կարևոր եմ համարում, եւ իհարկե որ հեծը ուրեմն եւ մատակարարման եւ բաշխման առումով կունենա երկու գործառույթ, ուղղակի կյանքը ցույց կտա, որ վարչահարությունը այնպես կազմակերպվի, որ ասենք միևնույնն է, տեխնիկապես ինքն է դա անելու, հանկարծ պրոբլեմ չլինի, որ չեմ անում եւ վերջ։ Այսինքն սա պետքա վարչահարությունը, հետո կմտնեն դատարան, հետո տարիներով ձգձգում, կպարզվի, որ պրոբլեմը առաջանում, սա իսկապես լուրջ հարց է։ Հարգելի գործընկերներ, այժմ քննարկում ենք ազգային ժողովի պատգամավորներ Էդմոն Մարուկյանի, Արարատ Միրզոյանի, Նիկոլ Փաշինյանի, Գևոր Գորգիսյանի և Արտակ Զեյնալյանի կողմից ներկայացված շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի և խաղատների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը։ Մենք առաջարկում ենք, որ
լիազոր մամնի սահմանած կարգով ստուգվեն խաղասրահ մուտք գործել ցանկացող ֆիզիկական անձի անձնագիրը կամ անձը հաստատող այլ փաստաթուղթը, որը պարունակում է տվյալներ նրա տարիքի վերաբերյալ։ Առաջին առաջարկությունը սա է։ Երկրորդը այն է, որ մենք առաջարկում ենք, որ մոլե խաղերով հրապուրվելու հետևանքով իր ընտանիքը նյութական ծանրդրության մեջ դնելու հիմքով սահմանափակ գործունակ ճանաչված քաղաքացու խաղասրահ կատարող ազելությունները սահմանափակվեն, և դրա համար կարգ է նախատեսվում։ Անկեղծ ասած, ինձ համար այդ ինքնաարգելքի ինստիտուտը անհասկանալի է, և ինքնաարգելքը նույնպես քաղաքացիական իրավունքի իմաստով պետք է որ դասվի գործարք հասկացության շարքին։ Այ, բայց այդ դեպքում ինչպես եք պատկերացնում, որպես գործարք, ասենք, դրա վերանայման դեպքում դրա անվավերության կամ այս հարցերը, որովհետև ցանկացած այլ գործողություն անձի իրավունքների և պարտականությունների հետ կապված, եթե սահմանվում է, ապա բնականաբար օրենքով սահմանվում է նաև նրա վավերականությունը վիճարկելու մեխանիզմը։ Այս դեպքում ո՞նց եք պատկերացնում։ Իսկապես ինձ հետաքրքրում է, առաջի անգամ եմ լսում այդ ինստիտուտը ինքնաարգելման։ Դուք կարող եք ձեր բանկում, որտեղ որ ձեր հաշիվները սպասարկվում են, դիմում գրել և ասել, որ ես արգելում եմ այս քարտերի ձեր ունեցած, օրինակ եվրոյով, դոլարով, դրամով, արգելել ինձ որևէ խաղատանը գումար կանխիկացնել։ Այդ դեպքում, եթե ասենք այդ 6 ամսվա կամ 1 տարվա ընթացքում չնախատեսված հանգամանքներ են լինում, որ անհրաժեշտ է լինում գումար կանխիկացնել, այս դեպքում դուք նախատեսել եք մեխանիզմ, որովհետև իսկապես մարդու համար կարող է… Դա օրինակ է, Գևորգ ջան, դա ես օրինակ էի բերում, օրինակ դուք բանկի հետ կարող եք նման գործարքի գնալ, ինչ վերաբերում է անձին, որը ինքն իրեն արգելել է խաղատուն այցելել, հետագայում եթե ինքը զգա, որ նման այդ իրա վատ հոբի ասեմ, ինչ ասեմ, այլևս ինքը հաղթարել է, կարող է գնալ այդ արգելքը հանել կրկին իր հայտարարությամբ։ Պարոն Մարության, շատ կարևոր նախաձեռնությամբ ենք հանդես եկել, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կախվածությունը խաղատներից համարել է հիվանդություն, նույնպիսի հիվանդություն, ինչպիսին ալկոհոլիզմը, ինչպիսին թմրամոլությունն է, և այո, ես կուզենայի պատճառը իմանալ ինքնաարգելանքին, ինչու է դեմ կառավարությունը, որովհետև եթե մարդը ընդունում է, որ ինքը հիվանդ է, իսկ դա նույնպիսի հիվանդություն է, որտև եվրոպական բազմաթիվ երկրներում, Միացյալ Նահանգներում բուժվում են այդ կախվածությունից, ստացիոնար բուժում են անցնում։ Կուզենայի հիմնավորումը կառավարության, հատկապես հաշվի առնելով սոցիալ-տնտեսական այն պայմանները, որում գտնվում են Հայաստանի Հանրապետության մեծաթիվ քաղաքացիներ, որոնք վերջին շանս համարում են խաղատունը, գնում են ամբողջ ընտանիքը ունեցվածքը տանուլ են տալիս, և ինքնասպանության դեպքեր վերջերս էր 27 տարեկան երիտասարդ ընդամենը 1 ամիս առաջ, այդ դեպքում ինչ ինքնասպան եղավ տանուլ տված գումարների պատճառով, որտեվ չէր կարողանում այդ կախվածությունը հաղթահարել։ Ինչու են այդ ինքնաարգելանքի ձեր առաջադրած մեխանիզմը, ինչ ինձ հետաքրքիր է պատճառաբանությունը, հիմնավորումը, ինչու է մերժել։ Ես կարճ կասեմ, բայց հարակից զեկուցող ունենք, կներկայացնի իրենց դիրքորոշումը։ Հիմնականը իրավական բնույթի էր, որքանը որ ես հիշում եմ, այսինքն իրենք պնդում էին, որ քաղաքացիական օրենսգիրքը նման հնարավորություն չի տալիս, որ անձը ինքն իրեն սահմանափակ գործունակ ճանաչի։ Բայց ինչ ենք մենք ասում։ Մենք ասում ենք, որ նման ինքնաարգելքի հայտարարություն տալով անձը չի դառնում սահմանափակ գործունակ, նա այլ գործարքներ կարող է անել։ Ես կարծում եմ, որ ոչ մի տնտեսական ցուցանիշ չի կարող համադրելի լինել այն խեղաթյուրված բախտերի հետ, որին մենք կարող ենք ականատես լինել, երբ որ երեխաները 18 տարեկանում լավ չգիտեցելով, թե իրենք ինչ են անում, տարվում են այդ մոլուցքով, և ըստ էության նրանց ճակատագիրն է խեղաթյուրվում։ Ունե, իհարկե, ինձ համար հասկանալի չէ կառավարության ներկայացուցչի դիտարկումը, որ շահումով խաղը, վիճակախաղը դա տնտեսական գործունեություն է, այդպիսի տնտեսական գործունեության ֆորմուլա մենք այստեղ առաջի անգամ ենք լսում, բայց ինչ ասես, այստեղ առաջի անգամ կլսենք։ Այդուհանդերձ, ես համաձայնելով հիմնական զեկուցողի հետ, ամեն քայլափոխում դրված են այդ վիճակախաղերի ավտոմատները, ո՞նց ենք վերահսկելու, եթե մենք բոլորս սա մեզ համար չդարձնենք իսկապես կարևոր կենսական խնդիր, որովհետև նայեք վիճակագրությունը, երեխան
ոտքի վրա հազիվ թաթերի վրա կանգնում է, որ ինչ 18 տարեկան, 13-12 թաթերի վրա կանգնում է, որ այդտեղ խաղադրույք կատարի։ Եվ մի հնդացած միտք ծագեց, հիմա արդեն մեր փորձագետները աշխատում են գովազդի մասին օրենքում։ Ուրեմն նայում ենք հերոստատեսության տարբեր սերիալներ, ուղղակի գովազդվում է կոնկրետ մեկ վիճակախաղ կազմակերպ, վիճակախաղ, չգիտեմ, մատուցող տնտեսական, այսպես ասած, չակերտավոր ծառայություն մատուցող կազմակերպություն, չէ՞ կարծում, որ ընդհանրապես գովազդից էլ այդ ամեն ինչը պիտի հանվի, ինչը մենք հիմա անում ենք։ Տիկին Զորաբեր, կհամաձայնվեմ ձեր այդ անշուշտ, կարելի նաև գովազդի մասին օրենքում կատարել համապատասխան փոփոխություն։ Նախքան ազգային ժողովի հերթական նիստի մեկնարկը բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Ծառուկյան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ խմբակցությունը անցկացրել է աշխատանքային նիստ։ Օրակարգում եղել են բազմաթիվ հարցեր, ներկայացված օրինագծերի վերաբերյալ դիրքորոշման ճշգրտումից մինչև կոնկրետ հանձնարարականներ ու առաջիկա անելիքներ։ Արջևում ծանր և պատասխանատու աշխատանքի շրջան է։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Ծառուկյան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը կուսակիցներին հանձնարարեց հանդես գալ սեփական օրենսդրական նախաձեռնություններով և խորհրդարանի ամբյոնից բարձրացնել քաղաքացիներին հուզող ամենակարևոր խնդիրները։ Միջանցքում սպասող լրագրողներին Գագիկ Ծառուկյանը խոստացավ նիստին մասնակցելուց հետո պատասխանել բոլոր հարցերին։ Հիմա գնամ գրանցվեմ, գրանցումից հետո դուրս գամ, դուք ձեր բոլոր հարցերը նախապատրաստեք, ձեր բոլոր հարցերը։ Ես ասում եմ, դուրս եմ գալի, ձեր բոլոր հարցերին պատասխանեմ, դուք նախապատրաստվեք, ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ Լրագրողների հարցերը բազմաթիվ են և վերաբերում են տարբեր թեմաների, քաղաքականից մինչև տնտեսական։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը նախ խոսեց հանրությանը մտահոգող թիվ 1 խնդրի գնաճի մասին։ Գնաճի հետ կապված մենք դեռ սեպտեմբերին հայտարարեցինք, նիստ հրավիրեցինք, որ եթե հարկային օրենսգրքի այս փոփոխությունները լուրջ գնաճի առաջ է կանգնեցնելու, ներկայացեցինք փոփոխությունները և որ եթե խմբակցություն ոչ աջակցեց, ոչ մեր կողքը եղավ, համապատասխան մենք ներկայացեցինք օրենքի փոփոխումներ, որը նույնպես չանցավ։ Այսօր հիմնական խնդիրը գնաճի համար աշխարհով մեկ ընդունված է։ Կամ պետք է գնաճի դեպքում աշխատավարձները, թոշակները բարձրացնեն, իսկ համապատասխան որոշում կա 2015 թվականից մինչև այսօր ոչ աշխատավարձները, թոշակները չի բարձրացել և չի բարձրանալու մինչև 20 թվականը։ Պետք է կամ հարկային օրենսգրքի փոփոխություններ լինի և եկամտահարկի տոկոսի պակասություն լինի, որ այդ խնդիրը լուծվի։ Հնարավոր է դուք եւս աջակցեք իրենց, այս դեպքում նաեւ ժողովրդին աջակցելով, որպեսի փոփոխություններ կատարվեն հարկային օրենսգրքին։ Ուրեմն դուք ո՞նց եք մտածում, եթե այսօր Ծառուկյանը հայտարարում է, մեր ընտրողները դուրս են գալի փողոց, հարցի լուծումը որն է, մենք պետք է աղմուկ բարձրացնենք, թե հարցը կարգավորենք։ Քանի որ երկրի նախագահան հանձնարարել է, որ խորհրդարանում քննարկեն այդ հարցը, ամեն մի խմբակցություն, ամեն մի կուսակցություն իր տեսակետը, մոտեցումը պետք է ասի, տեսնենք ինչ են որոշում, քանի որ արդեն այդ մասին երկրի նախագահան հանձնարարել է։ Բայց եթե մենք այսօր ուզում ենք, եթե նարությունը տրված քննարկելու խորհրդարանում ամեն կուսակցություն, խմբակցություն իր տեսակետը, իր մոտեցումը ներկայացնի, միևնույնն է, պետք է այդ խնդրին լուծում ունենանք։ Գագիկ Ծառուկյանը խոսեց նաև ներքաղաքական կյանքի մասին, անդրադառնալով վերջին շրջանում քննարկվող գլխավոր հարցերից մեկին։ Ինչու՞ չաջակցեցիք ելքին նախագահի թեկնածու առաջադրելու հարցում։ Ասում են, որ կանաչնուսեք բառը։ Այդպես պետականի, երբ որ նախագահի թեկնածու չեք առաջացնում։ Բայց մի ռոպե, եթե ես ասենք թե Գյումրիում այդ հարցին պատասխանել եմ, եթե մենք եւ ելքը իրար հետ վերցված, դա ասենք թե չի կազմում այն ցուցանիշը, որ կարողանանք մենք հաղթելու, ինչի համար մասնակցենք, ուզում եմ նաեւ։ Ուրեմն ասեմ, ամեն ինչ հնարավոր է, նայած այսօր մենք չգիտենք թեկնածունով է, եթե այսօր մեր ժողովուրդը լիարժեք իրավունք է տվել հանրապետական կուսակցությունը որոշելու, ներկայացնելու, ընտրելու առանց մեզ եւ առանց ելքի, ինչի մասին է խոսքը։ Ասում եք ամեն ինչ հնարավոր է, կոալիցիայում լինեք սրսափսեր։ Ուրեմն կարող է եթե ներով ես հարցին չեմ պատասխանում, տվյալ հարցի շուրջ մենք ոչ քննարկել ենք, ոչ խոսել ենք։ Նախագահի ընդունելի թեկնածու ձեզ համար Սերսարքսանը նշեց, որ պետք է ընդունելին իր բոլորի համար։ Ուրեմն ես ասեմ, եթե նորից եմ ասում, այդ հնարավորությունը մեր հարգարժան ժողովուրդը այդ իրավունքը տվել է հանրապետական կուսակցությանը, որը նրանք առանց մեզ, առանց ելքի իրավասու են ներկայացնելու և ասենք թե հաղթելու, ինչի մասին է խոսքը։
ԲՀԿ առաջնորդը ներկայացրեց խնդիրների լուծման ծառուկյան խմբակցության տեսլականը։ Մենք ամեն ինչը տիրապետում ենք, զգում ենք, մեր ձեռը փուլսի վրա, մենք ժողովրդի հետ շփվում ենք, ապրում ենք, ստեղծում ենք, տեսնելով որ ասել են, որ սեպտեմբերին նիստ են գրավել, որ այս օրենսդրական հարկային օզական փոփոխությունները լուրջ գնաճի առաջ է կանգնեցնելու, խնդիր ու պրոբլեմ է լինելու, որովհետև մեկը չաջակցեց մեր կողքին չկանգնեց։ Որպեսզի մեկը մենք ներկայացեցինք օրենքների փոփոխությունը, որ պարոն Մելքումյանի հետ միասին ներկայացել ենք, բոլորը ասենք թե չեն աջակցել, ասենք թե չի ընդունվել դա, բայց ես կարող եմ այսօր նորից ասել, գնաճի դեպքում ես նորից եմ ասում, պետք է աշխատավարձը թոշակ բարձանա, որ մարդը կարողանան ամենայն միջին զամբյուղը կարողանա ապահովի։ Եթե աշխատավարձ թոշակ չի բարձացե 15 թվականից, չի բարձանու 20 թվականից, ուրեմն պետք է օրենսդրական հարկային դաշտում փոփոխություններ լինի, եկամտը հարկը պետք է պակասացվի, որ մարդը կարողա գոնե կարողանան գոյատևել։ Պարոն Սարգսյան, դուք նշում եք Կարեն Կարապետյան, ները մերժվում են, չէ՞, հենց այդ նույն եկամտահարկի պակասեցման առաջարկը մերժվի, դե բազմաթիվ առաջարկներ մերժվում է։ Դուք կառավարության նկատմամբ ձեր դիրքորոշումը պետք է չավելի կստացնեք։ Դե հիմա կտեսնեք, հիմա քննարկենք եւ կտեսնեք, դուք չեք տեսնում մեր դիրքորոշումը ամեն օր։ Կստացրել եք, հա, ձեր դիրքորոշումը խմբակցությունը ավելի շատ է քննադատում կառավարությունը, ինչո՞ւ։ Ուրեմն մենք ոչ թե անձնական խնդիրներ ունենք, մենք իրականությունը տիրապետելով, որ համապատասխան եւ դուք տեսակ փոքրմիջին բիզնեսի հետ կապված խնդիրը, որը էլի մենք մենակ մնացինք, թեկուզ այդ բոլոր փոքրմիջին բիզնեսի ներկայացուցիչները բոլոր խմբակցություններ էին դիմել, եւ համապատասխան մենք ներկայացեցինք, ասացինք, առաջարկեցինք, կազմակերպեցինք հանդիպեն ժողովրդի հետ, ժողովրդին ասում էին, որ մենք ուզում ենք օգնել ձեզ, որ ոչ թե 5% վճարեք, 1.5% վճարեք, այսինքն համապատասխան որոշում կա, եթե մարդը փաստաթղթեր չի ներկայացնում, իրենից գանձում են 5%-ը, եթե փաստաթղթեր ներկայացնում, գանձում են 1.5%-ը։ Ժողովրդը պատասխանեցին, մենք պատրաստ ենք 5%-ը վճարում ենք, 3%-ը լավել վճարենք, մենակ թողեք մեզ հանգիստ։ Մենք ասենք թե ժողովրդի կողքին կանգնեցինք, այն որ մարդիկ հաց են վաստակում, կարողանում են իրենց ընտանիքը պահել, եթե տվյալ մարդկանց Թուրքիայում ապրանքը տալիս են անվճար, վերել վաճառել 3 ամիս հետո փակել, իսկ մենք ժողովրդին ցավացնելով, նեղացնելով հնարություն չենք տալիս։ Պարոն Ծառուկյան, Սերժ Սարգսյանը ձեզ համար անփոխարինելի։ Բոլոր հարցերը դու ես տալի, աղջիկան, իմ համար անփոխարինելի մարդ գոյություն չունի։ Ինչը՞։ Կարեն Կարապետյանի աշխատանքը անարդյունավետ եք համարում։ Ուրեմն համապատասխան այդ հարցը ես ասել եմ, որ այդ հարցին դուք պատասխանեք, դուք ձեր վրա զգացեք, անցյալ տարի դու լավ ապրում, թե այս տարի, եւ կարող ես դուրս գալ փողոց եւ ցանկացած դա կլնի ուսանող, ծառայող, թոշակառու, այդ հարցը դուր։ Եթե ինքը դրական գտ, ուրեմն քո հարցի պատասխան դու արժե կստանաս։ Հարցեն ավարտեցին։ Դու կաշ խորտի անդամ չեք, բայց Բաղրամյան 26 Սեր Սարգսյան մոտ հանդիպման դուք էի գնացել, ինչու՞։ Ուրեմն ասեմ, որ եթե տեղյակ չես, տղա ջան, տեղյակ լինես, համապատասխան Սեր Սարգսյանը հրավիրել էր կուսակցության, խմբակցության ղեկավարներին եւ հանձնաժողովի նախագաներին, որը համապատասխան ինքը ներկայացրել էր, ասել էր եւ բոլորն էլ հանրապետական իր տեսակետն ասը, դաշնակցությունը իր տեսակետը, Բարգավաճ Հայաստանը իր տեսակետն ասը։ Թե չի ասենք, թե եթե լիներ պատգամավորների հետ հանդիպում, Սեսարկյանը գար ազգային ժողով, նա հիմնական հրավիրել էր ուսակցության, խմբակցության ղեկավարների եւ հանձնաժողովի նախագահների, հասկանալի է, եթե տեղեկացված ես, կես տեղ ակնա։ Պարոն Սարգսյան, ինչու եք հազվադեպ աշխատանքին գալիս։ Ուրեմն ասեմ, ոչ թե հազվադեպ եմ գալի, դուք այսօր հիմնականում պետք է զգաք եւ տեսնեք, որտեղ ամբողջ ժողովուրդը ձեզնից է ինֆորմացիա ստանում։ Պատգամավորները 90%-ը գալիս են, անմիջապես վազելով ներկա ստանում են, մի ժամ հետո գիտեք, խորթանը դադարեց, մարդ չկա, 5-6 հոգի նստած են, թե չէ։ Ծառուկյանը գործով է զբաղվում։ Ծառուկյանի միայն կատարած գործը 1 ամիս առաջ, որի Եվրոխորթարանից բերեց 70 պատգամավոր, որից 20-ին տարավ Ղարաբաղ, ինձ թվում է, որից է խորթանի պատգամավոր իր ամբողջ կյանքում այդպես արդյունավետ աշխատանք չի կատարել։ Դել չեմ ասում Անգլիան, մյուսը, մարդը պետք է գործով ապացի, արդյունավետ լինի, ոչ թե Ծառուկյանը եկավ, ներկա գրանցվեց, ոնց որ հիմա ներկա գրանցվեցի, դուս եկա, դա նշանակում արդյունավետ աշխատանք, մարդու գործը պետք է գնահատես։ Պարոն Ծառուկյան, ձեր 157 բացակայություններից ազգային ժողովի աշխատակազմը 121-ը հարգելի է համարել, դուք ինչ տեղեկանքներ եք ներկայացրել։ Համապատասխան, դիմեք ձեզ կներկայացնեմ։ Դիմանում չեմ ներկայացրել։ Աչիկ ջան, հիմա որ դու նայում ես Ծառուկյանի աշխատանքը որպես մարդ տարբեր ոլորտներում, դրական ես գնահատում, թե բացակայական, հարցը քեզ եմ տալիս։ Պարոն Սարգսյան, ես չեմ կարող։ Ներեգություն, հարցը հատել, ես թվերով եմ ասում։ Մարդկանց ոչ ճիշտ տեղեկություններ եք տալիս, պատվերներ եք կատարում, դուք ապրում եք այս երկրում,
ձեր երեխաները այս երկրում են ապրելու։ Պետք է մարդու գործը գնահատեք, ոչ թե դեմագոգիայով զբաղվել։ Ես քեզ հարցը ասում եմ, Ծառուկյանի աշխատանք Կարուկյանին սիրես թե չսիրես, նայելով իր բռնած գործը, կատարած գործը, այցելությունները հիմնականում, դու դրական ես համարում թե բացասական։ Սերսաքսյան, Կարեն Կարապետյան, ընդդուրության հարցում որպես վարչապետի Տեխնատիվ Սերսաքսյանին կընտրեք։ Ուրեմն երբ որ իրենք համապատասխան Տեխնացում կառաջարկեն, մեկ մեր խմբակցությամբ քննարկեն եւ մեր տեսակետը կասեն։ Ես Սերսաքսյանը ձեզ համար։ Ես նորից եմ ասում, երբ որ հարաբերական կուսակցությունը իր տեխնացուին կառաջադրի, մենք դրա մասին մեր կարծիքը կասենք։ Հարցականները պնդում են, որ շատ հարցերում այդ թվում նաև անվտանգության Սերսաքսյանը ամփոփարիներ եկել։ Ես ոնց եմ գնում։ Օրեմն դուք հարաբերական կուսակցությունը հարցեք, նրանք ձեր հարցերին պատասխանել են։ Ո՞վ կարող է փոխարինել։ Որևէ հարցում ամփոփարինել չի դեզ համար Սերսաքսյանը։ Ամփոփարինելի մարդ գոյություն ունի, այդ հարցերը կուսակցությունը, մեր խորհրդանական ընտրության ժամանակ մեր ժողովուրդը լիարժեք 55% ձայն տվել է հանրապետական կուսակցությանը, իրենք որոշել են, իրենք ներկայացնելու են, երբ որ իրենց իրավունքն է, իրենք կներկայացնեն, մենք կպատասխանենք։ Ազգային ժողովի պատգամավորները այսօր հանդես են եկել հայտարարությամբ, նրանց ուշադրության կենտրոնում է հայտնվել հասարակության ամենահուզող թեմաները։ Հարգելի խորհրդարան, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանական օրենքի 124-րդ հոդվածի համաձայն յուրաքանչյուր հերթական նիստի 3-7 օրվա վերջին հիմնական նիստում պատգամավորները կարող են հանդես գալ մինչև 3-ական րոպե հայտարարությամբ։ Հերթագրված, սակայն դահլիճից բացակայող պատգամավորը զրկվում է տվյալ նիստում հայտարարությամբ հանդես գալու իրավունքից։ Նիստը ավարտվում է հերթագրված վերջին պատգամավորի հայտարարությունից հետո։ Պատգամավորները հայտարարությամբ հանդես են գալիս ըստ հերթագրման հաջորդականության։ Հայտարարության համար ձայնագրվում է Ազգային ժողովի նախագահի տեղակալ, հարգելի պարոն Միքայել Մելքումյանին, պարոն փոխոսնակ, համեցեք։ Շնորհակալություն, հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, քանի որ մեր ժողովրդի այսօրվա հրատապ, ամենահրատապ թեմաներից մեկը իհարկե գնաճն է, որին մենք սպասում ենք եւ որի մասին մենք ասում էինք, սակայն այսօր այն պահն է, որ ոչ միայն գնաճի մասին ասել, այլև համապատասխան լուծումներ առաջարկել, գործուն եւ ռեալ լուծումներ։ Բայց մենք տեսնում ենք, որ մեր առաջարկած օրենսդրական նախաձեռնությունները մերժվում են, եւ այն արմատական լուծումները, որ քաղաքական մեծամասնությունը դրա մասին մատնանշում է, ցավոք մենք կարծում ենք, որ շատ մոտալուտ լուծում չեն ստանալու։ Հիմա պարզ բան է, եթե մենք խոսում ենք տնտեսագիտության մասին, ես ասեցի թվերից այն օրը, հիմա նորից ուզում եմ ասեմ։ Հիմա տեսեք, 30-ը եթե փոքր է 100 դրամից, ուրեմն մենք պետք է տնտեսագիտության մասին մոռանանք։ Եթե մենք ասում ենք եկամտահարկը պետք է իջեցնել, որի արդյունքում 3400 դրամ խնայվում է, դա բաժանվում է 30 օրվա, եւ ստանում ենք 100 դրամ, իսկ դոշ ծեցելով հարկային օրենսգրքին կողմ քվեարկած, ուրեմն մեր գործընկերները քաղաքական մեծամասնության, որ 24.4%-ից իջացրել են 23%-ի, այդ 1.4%-ը օրական անում է 30 դրամ, ամսական 900 դրամ։ Հիմա եթե 30-ը ավելի մեծ է, քան 100 դրամը, ապա մենք տնտեսագիտության մասին դիմորանք։ Ոնց եղավ, որ այդ դեպքում մենք միաձայն կողմ քվեարկեցինք, որ 24.4-ը իջնի 23-ի, իսկ այս դեպքում մատնանշում ենք, որ ուրեմն 3400 դրամը փոքր թիվ է։ Առաջացնելով ասեմ հետևյալը. այո, եթե մենք հավատում ենք, որ 17 թվականին 6%-ի մոտ տնտեսական աճ կա, հաշվարկեք 5-7 տրիլիոն դրամը մեր համախառ ներքին արդյունքն է, դրա 1%-ը տնտեսական աճ, 1%-ը հաշվարկեք, ստացեք 57 միլիարդ դրամ, հարկեր հնա հարաբերակցությամբ հաշվեք այդ 20.5 կամ 21%-ը, ստացեք 12-13 միլիարդ դրամ։ Ինչի մասն է խոսքը, այսինքն պարզ հաշվարկ կա, հիմա եթե այդ հաշվարկները ամեն անգամ չենք ներկայացնում, վերցրեք, էլի եմ կրկնում, հնան հարկեր հնա հարաբերակցությունը, 1% տնտեսական աճը, բազմապատկեք տնտեսական աճով, ստացեք մի թիվ, բերեք դրեք այդ ուրեմն փոխհատուցման, գնաճի զսպման կամ չգիտեմ մյուս տնտեսական ցուցանիշների հիմքում, ստեղ որևէ պրոբլեմային բան չկա։ Եվ քանի որ հայտարարություն եմ անում, երկրորդ թեզը ասեմ, եթե հիշում եք դեկտեմբերի երկրորդ կեսին, երբ որ ստեղ արտահերթ ռեժիմով վերել էին 500-600 ռեժանոց օրենքներ, մենք ասացինք, որ 99%-ը պատգամավորների չի կարտացել, տեխնիկապես դա հնարավորել չի։ Եվ սեպտեմբերից մինչև դեկտեմբեր մենք քառորյայի փոխարեն աշխատել ենք երրորյա։ Եվ հետո էլ ես նշեցի այն ժամանակ, որ եթե սենց շարունակվի, երկորյա էլ չ
չենք աշխատելու։ Հիմա ի՞նչ ա ցույց տալի, եթե մենք անցում ենք կատարում խորհրդանական կառավարման, եւ կառավարությունն ա մոնոպոլ ձևի ձևավորում խորհրդանի օրակարգը, որտեղ պատգամավորների օրենսդրական նախաձեռնությունը մերժում են, այնքանը մերժում, որ պատգամավորները չեն էլ ուզում օրենքների նախագծեր գրել, եթե ես շարունակում եք մի օր ենք աշխատելու քարոյաներում, կոչ եմ անում ազգային ժողովին, մենք էլ ձեզ հետ միասին եւ խորհրդում քննարկենք, որպեսզի կառավարությունը պարտադրենք բերի օրենքների այնպիսի բեռնվածություն, որ մենք կարողանանք նորմալ աշխատենք։ Շնորհակալություն։ Գիտեք, գնաճ երևի հանդիպում է եւ այլ երկրներում, բայց Հայաստանում այն յուրահատուկ է եւ յուրահատուկ բնույթ է կրում, քանի որ աղքատության բարձր մակարդակ ունեցող երկրում տարին սկսում ենք թանկացումներով, վարչապետը իր խոսքով ասած արտակարգ ռեժիմով աշխատելու փոխարեն մեկնում է զվարճանք խրախճանքների, նախարարները գինարփուկի մեջ են, մոռանում են իրենց պարտականությունների մասին, իսկ երբ երկրի ղեկավարն է հավաքում պատկան մարմինների ղեկավարներին, նրանք ասես դասը վատ սերտած աշակերտների նման գրիչները ձեռքերին ջանք են գործադրում, ցույց տալու, որ շատ մտահոգ են եւ ցանոթանում են իդեպ իրենց առօրյա գործառույթներին, այն ժամանակ, երբ այդ մասին արդեն ահազանգում է երկրի ղեկավարը։ Իրոք Հայաստանում սոցիալ-տնտեսական վիճակը մտահոգիչ դրսևորումներ ունի, ինչի հետ կապված Ծաղրուկյան խմբակցության ներկայացուցիչներով պարբերաբար ազդարարել ենք, բարձրաձայնել ենք եւ այն բոլոր հնարավոր զարգացումները ըստ էության, որը արձանագրել ենք նաեւ ազգային ժողովի ամբիոնից, մամուլի միջոցով այսօր արդեն իսկ որպես իրողություն արձանագրում ենք եւ ներկայացնում ենք։ Միջազգային շուկայի դեպքում, եթե համեմատության մեջ ենք դնում մի շարք ապրակատեսակներ, որոնք ու փորձում են ներկայացնել գնաճի են արժանացել, մենք արձանագրում ենք զուգահեռաբար, որ նման իրողություն չկա։ Եվ այս հանգամանքում եւ այս իրավիճակում բնականաբար պետք է պատասխանատվության ենթարկեն եւ կոնկրետ մատնանշենք մեղավորներին։ Խորհրդարանական մեր գործունեությունը սկսելուն պես Ծաղրուկյան խմբակցության ներկայացուցիչներով կոնկրետ թիրախավորելով հարկային օրենսգրքում գործնական առաջարկություններ, իրավիճակը փոխելու նոր մոտեցումներով հանդես գալու, մենք մի քանի նախաձեռնությամբ հանդես ենք եկել։ Այն աշխատանքային մոտեցումը, որը որ հանրապետական կուսակցության որոշ ներկայացուցիչներ ողջունել են, որոնք հնարավորություն ըստ էության չեն թողնում առարկայական քննարկում կազմակերպել խորհրդարանում, մեզ համար սա որպես խորհրդարանական երկիրի ճանապարհ ողջունած քաղաքական միավոր անընդունելի ենք համարում եւ դատապարտում ենք։ Գյուղատնտեսության ոլորտում շատ հստակ մեր կողմից առաջարկություններ են ներկայացվել։ Մենք գտնում ենք, որ առաջիկայում, երբ պետք է սկսի գառնանացանը գյուղատնտեսությունը, որպես այդպեսին վերածնում պետք է ապրի, մենք լայն հնարավորություն կընձեռնենք, որպեսզի Հայաստանում շուրջ այն 60% մշակ հողերը անմշակ չթողնելու քաղաքականության իրական գործնական քայլեր կձեռնարկվեն։ Մենք գտնում ենք, որ այս ոլորտում հնարավոր է էական փոփոխություններ մտցնել։ Մենք գտնում ենք, որ ոլորտային կարելի է տարին հայտարարել, օրինակի համար 2018 թվականը, որ թիրախավորել գյուղատնտեսությունը, որ պետք է նոր թափ կարողանանք հաղորդել։ Պատահական չէ, որ նույն աշխարհում համեմատության մեջ դնելով, ես գտնում եմ, որ պետք է մենք լավ օրինակը բարձրացնենք եւ ներկայացնենք։ Հոլանդիան համարվում է աշխարհում գյուղատնտեսության մեջ ամենադինամիկ զարգացող պետությունը, եւ պատկերացրեք, Հոլանդիա այդպես պետությունը գյուղատնտեսության նախարարություն ունի, հանիրավի միջամտությունները եւ մեկնաբանությունները, որովից է լավ բանի չեն բերում։ Հայտարարությունը վերաբերում է վերջին օրերին քննարկվող ամենաարդիական թեմաներից մեկին՝ աչ ղեկով ավտոմեքենաների ներկրման արգելքին։ Իհարկե, որպես իրավաբան փոքրինչ տարակարծություն ունեմ, թե ինչպես կարող է իրավական ակտը ուժի մեջ մտնել ապրիլի 15-ին, բայց ուժի մեջ չմտած իրավական ակտով սահմանված արգելքը կիրառել ապրիլի 1-ից, բայց սա չի իմ գլխավոր մտահոգությունը։ Գլխավոր մտահոգությունը այն է, որ ընդհանեն ամիսներ առաջ այս դահլիճում քաղաքական մեծամասնությունը հավանություն տվեց եւ հաստատեց կառավարության ծրագիրը, որի հարկային եւ մաքսային վարչարարություն վերտարությամբ գլխում 6-րդ կետով առանձին անդրադարձ կա կարևոր հանրային նշանակություն ունեցող օրինակցերի ընդունումից առաջ իրականացնել հանրային իրազեկում։ Ցավոք սրտի, թող ներվի ասել, բայց կառավարությունը նորից պահկավոցի խաղալու
վարկագից հիշեցնող մարտավարությամբ հանդես եկավ, մինչև վերջին պահը հանրությունից թաքցրեց այդ որոշումը, իսկ ընդամենը ամսի 11-ի հերթական նիստում վերջին երկու օրակարգային հարցը այսպես ասած սխացնելով նորից անցկացրեց այդ որոշումը։ Ու գիտեք ինչն է զավեշտարին, որ հիմնավորվում է թե իբր աջ հեկով ավտոմեքենաների շահագործումը վտանգավոր է, սպառնում է մարդկանց կյանքին, առողջությանը։ Լավ, հարգելի կառավարություն, եթե այդ այդպես է, ուրեմն ընդհանրապես պետք է արգելվի աշխեկով մեքենաների շահագործումը։ Սա մոտավորապես նման է այն վարկագծին, որ ենթադրենք օրերից մի օր հայտնաբերվի, որ ասպիրինը կամ անալգինը վտանգավոր են մարդու կյանքի համար, արգել են, ասենք, հաջորդ ամսվա մեկից ասպիրինի կամ անալգինի ներկերումը, բայց ասելի ժողովրդի են մասը, որը դեղեր արդեն առել է, թե օգտագործի։ Եթե դա իսկապես վտանգ է ներկայացնում ազգաբնակության համար, ուրեմն դա ընդհանրապես պետք է բացառվի, ոչ թե ով ունի պահի իրան սպանի, ով էլ չունի իրան ապահովագրի այդ վտանգից։ Ես ուզում եմ, որ կառավարության ուշադրությունը հրավիրեմ դրա վրա, որ նման կարևոր նախագծեր, որոնք շոշափում են ազգաբնակության մեծամասնության կենսական շահերը, հաշվի առնի ժողովրդի կարծիքը։ Չի կարելի այդպես գաղտնի, այդպես թաքուն ժողովրդից անցկացնել նախագծեր։ Եվ ի վերջո, ես ողջամիտ հիմքեր ունեմ կասկածելու, որ այստեղ ոչ թե ինչ-որ խնդրու առարկան ազգաբնակչության կյանքը կամ առողջությունը հնարավոր վտանգներից ապահովագրելու մտադրությունն է, այլ սա ինչ-որ մեկի կամ ինչ-որ մի խմբի խմբային շահ է, ինչ-որ մի գաղտնի պրոյեկտ, որի կենսագործումը ոչ թե ուղղված է հանրային շահերի բավարարմանը, այլ կոնկրետ անձանց կոնկրետ հավակնությունների կենսագործմանը։ Հավաստի աղբյուրները վկայում են, որ նոր տարվա առաջին օրերից բարձր կներով վաճառվում է դերևս ընթաց տարվա վերջին պայուսավորված վառելիքը։ Շատերն են կիսում այն մտահոգությունը, որ նման իրավիճակը շարունակելու դեպքում հնարավորություն ունեցող որևէ հայաստանցի չի մնա Հայաստանում որպես փորձաճակարի կարգավիճակում։ Հունվարի 1-ից միաժամանակ ուժի մեջ մտան և մաքսային և հարկային օրենսդրության խորհրդային փոփոխությունների փաթեթները։ Եթե մաքսային փոփոխությունները հայտնի պատճառներով անխուսափելի են, ապա հարկայինի հարցում կարելի էր փոքրինչ հաբաղել, սպասել, թե ինչ արդյունքներ կբերեն մաքսային փոփոխությունները։ Այս քայլերը ծանրագույն փորձություն են Հայաստանի ազգաբնակության համար և այսօր հրապարակում են ոչ թե դրանց դեմ պայքարել չպայքարելու, այլ ինչպես է որտեղ պայքարելու խնդիրը։ Ինչու, որովհետև մինչև, ինչպես մեկ անգամ արդեն ասել եմ, իշխանավորը պետք է թեկուզ մի քիչ ապրի ժողովրդի կյանքով, մոտիկի ծանոթ լինի հասարակական տրամադրություններին։ Երբեք էլ ուշ չէ կանգ առնելու և արվածի հետևանքները ծանրութ հետևանելու համար։ Ի վերջո ժողովրդական խոսքը, սխալ ճանապարհի կեսից հետ կանգնելն էլ է տղամարդկություն։ Հորդորում եմ անդառնալի հետևանքներից խուսափելու նկատառումներով առժամանակ կասեցնել գործնեության մեջ մտած հարկային խստացումները։ Ինձ առավել մտահոգում է այս պահին Հայաստանի Հանրապետությունում կատարվող ծանրագույն մի իրավիճակ, որը բնութագրվում է արտագաղթ բառով։ Այս չարիքը իսկապես չոքել է հայ ժողովրդի գոյության կիզակետում, կառավարման համակարգի անկայունությունը, հարկային խստացումները, աչխեք, ձախխեք, տուգանք, տուժանք և այլն։ Այս բոլորը մտահոգում են մեր քաղաքացիներին, որոնք չունենալով այլ ընտրանք հեռանում են հայրենիքից։ Առանձնահատուկ կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրեի այսօրվա մեր կառավարության գործունեության վրա։ Ցավով պետք է նշեմ, որ կառավարության շատ անդամներ իսկապես պատրաստ չեն ծառայելու ժողովրդին, համագործակցելու ժողովրդի հետ, ականջալուր լինելու ժողովրդի խնդիրներին։ Նախարարներից շատերին, որպեսզի կարողանանք մենք որևէ հարցով դիմել, որպես պատգամավոր ամիսներ են պետք և հազարավոր զանգեր։ Եվ կարծես այս կառավարության անդամների համար փորձադաշտ լինի, մի քիչ էլ սպասեք, մեկ տարի նոր ենք աշխատում, արդեն տարուկես է, սա հայրենիք է, և այս հայրենիքը ձեր համար որբի գլուխ չի, որ վարսավիրություն սովորեք։ Ես հարգում եմ էներգետիկայի և բնական պաշարների նախարարի դիմումը, այո, պետք է դիմում գրել և դուրս գալ կառավարման համակարգից, եթե չես տիրապետում կառավարման մշակույթը, և պետք չի դրա համար հատուկ ժամանակահատված, պետք է զգալ, դու քո տեղում ես, թե ոչ։
կոչ եմ անում կառավարությունը արդյունավետ և թափանցիկ գործունեություն իրականացնի, որովհետև մենք իսկապես լիարժեք իրականացնելու ենք վերահսկողության մեր ողջ գործիքակազմը։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, մենք հուսով ենք վաղը կառավարության ներկայացուցիչները այստեղ կլինեն և դուք անունը հենց իրենց ուղիղ կրակ։ Շատ բարի, հարգելի գործընկերներ, ավարտեցինք այսօր մեր աշխատանքները, կհանդիպենք առավոտյան վաղը։ Ահա այսպիսին էր այսօրվա խորհրդարանի աշխատանքները, եթերում պարլամենտն էր, հետևեք մեզ, մենք վաղը կլինենք նույն ժամին, նույն տեղում, ձեզ համար աշխատեց Գրիգոր Գևորգյանը։